Իշխան Սաղաթելյանի տեխնացությունը ներկայացրելիս պարոն Նորանյան, ես չնկատեցի ծառայության մասին դրվակը եւ որքանով տեղյակ եմ, պարոն Իշխան Սաղաթելյանը չի ծառայել բանակում, սա նաեւ ուզում եմ ֆիքսել մեր ունկնդիրների համար, որովհետեւ այս մասը բաց մնաց եւ նաեւ ուզում եմ առիթից օգտվելով նշել, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից ներկայացված եւ ընտրված երկու ազգային ժողովի փոխոստնակներն ու ազգային ժողովի նախագահը ծառայել են բանակում. Իսկ այդ սելֆիների մասով ասեմ, որ 2016 թվականի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ջոկատը որևէ նկար չի հրապարակել այդ պահին, ամեն դեպքում այդ պահին չի հրապարակվել, չի հրապարակվել, եթե կունենաք սկրինշոթեր ներկայացեք, քննարկեն, շնորհակալ եմ։ Խնդրեմ, պարոն Օհանյան, արձագանքեք, լրություն դահլիճում, հարգելի գործընկեր։ Շնորհակալություն, ես գտնում եմ, որ այնուամենայնիվ սահմանների պաշտպանությունն է մեր ամենակարևոր խնդիրը, որ մենք չենք իրականացրել, եւ դրա համար այն մարդիկ, որոնք որ պատասխանատու են, պետք է պատասխանատվություն կրեն։ Ինչ վերաբերում է մեր գործընկերոջ Իշխան Սաղաթելյանի ծառայության վերաբերյալ, ինքը կրթություն է ստացել եւ կրթության պատճառով զինվորականի եւ զինվորական ծառայության եւ զինվորականի կարգավիճակի մասին օրենքի համաձայն է ինքը ազատվել, գիտական աստիճան ունի, բայց այնուհետեւ ինչպես շատ-շատերը, ուրեմն ինքը անմիջապես կապ է ունեցել այն բոլոր այն ջոկատների եւ այն ստորաբաժանման, որոնք որ կազմավորվել են հայ հեղափոխական դաշնակցության կուսակցության ջանքերով, իդեպ ասեմ, որ հայ կուսակցության ջանքերով, եւ նաեւ բացի դրանից ինքը ապրիլյան պատերազմի անմիջապես մասնակիցն է, առաջին իսկ օրվանից 3 օր գտնվել է այնտեղ, իսկ 44 օրյա պատերազմում իր ջոկատի ստորաբաժանման հետ միասին պարբերաբար գտնվել է Արցախում։ Խնդրեմ, պարոն Մանուկյան։ Նախ կոչ կուղեի Հայկ Սարգսյանին, նաև Իշխան Սաղաթելյանին հարցներ բանակում ծառայել չծառայելու, կարծում Իշխան Սաղաթելյանը հանգամանալից կասի։ Առնվազն Իշխան Սաղաթելյանը գիտությունների տեխնացու է եւ ասպիրանտուրա սովորելու պատճառով եւ ոչ թե ինքնավնասումով բանակից թռած։ Եվ երկրորդ դրվագը՝ քաղաքական մեծամասնություն 2018 թվականին ձեր կուսակցության մամլոխ խոսնակը օրենքը փոխելու արդյունքում ընդունվեց ասպիրանտուրա, եղավ ազգային ժողովի նախագահի օգնական, հետո խորհրդական, 3 տարի շարունակ բանակում չեղավ, զբաղեցրեց մեկ այլ խելացի մարդու տեղ երևի ասպիրանտուրայում, այս տարվա մայիս ամսին դիմում գրեց ասպիրանտուրայից դուրս եկավ, 3 տարի պետական հովանավորության բանակից թռավ եւ հիմա էլ հայտնի չի գնաց ծառայության, թե չէ այս բանակից ազատվելու ընդհանրապես մանրությունների մասին։